Հայկական Կարիտաս բարեգործական հասարակական կազմակերպության «Միայնակ, չթողնենք» ծերերին ակցիան Վանաձորի կերպարվեստի թանգարանում հանդես եկավ իր եզրափակիչ ցուցահանդեսով։ Ծրագիրն իրականացվում է Գյումրիում, Գավառում և Վանաձորում, որն ունի կարևոր մի բաղադրատոմս, այսպես կոչված քարոշչություն։ Այն է, առկա խնդրի շուրջ հասարակության իրազեկում, հասարակության տարբեր շերտերի ներգրավում։ Ծրագիրը մեկնարկվել է հոկտեմբերի 15-ին, որի շրջանակներում կազմակերպվեց մրցույթ հանրակրթական դպրոցների միջև։ Աշակերտներն իրենց նկարներում արտացոլել էին իրենց պատկերացումներն ու տեսլականը շրջապատի տարեցների մասին, սիրասուն տատիկներին ու պապիկներին, արդյոք նրանք միայնակ են, թե ոչ, ունեն արդյոք հոգացության կարիք։ Ես կարծում եմ, որ դուք նայեցիք նկարներին և տեսնում եք, թե ինչքան մեծ մասնակցություն են ունեցել այստեղ, շատ ուրախալի է մեզ համար, որ այսքան մեծ մասնակցություն են ցուցաբերել երեխաները։ Դա նշանակում է, որ նրանք անտարբեր չեն հասարակության այդ շերտի նկատմամբ, և դա շատ հայեցի է, ես պիտի ասեմ, որովհետև ընտանիքում մեծը միշտ եղել է տան սյունը, տան մեծը և խորհրդատուն և ամեն ինչ, և նրանք երբեք անտեսված չեն եղել։ Այսօր էլ ես դա զգում եմ երեխաների նկարների մեջ, որ նրանք մեծ հոգացություն ունեն ծերերի նկատմամբ։ Թող այսպես շարունակվի, ես շատ շնորհակալ եմ նրանցից։ Ակցիային մասնակցած յուրաքանչյուր շնորհալի երեխա գուցե հետագայում դառնա վաղվա հմուտ արվեստագետներից մեկը։ Մրցույթին հավաքագրվել էր 100-ից ավելի նկար, որոնց գալի մասը ներկայացվել էր ցուցահանդեսին։ Ես նկարել եմ տատիկ պապիկ, որոնք լքված են հայ օջախներից, շատ ուրախ էի, որ իմ նկարը մրցանակի արժանացել։ Ակցիան մեկ միասնական գաղափարի շուրջ համախմբեց հանրակրթական դպրոցների աշակերտներին, փորձեց նրանց ուժը, ստեղծագործական և մտավոր կարողությունների արդյունավետությունը։ Հիմնական նպատակը խնդիրների վերհանումն էր, ծերերի շրջանում, որոնք որ այսօր երեխաները հենց իրենք են տեսնում, իրենք են հայտնաբերում։ Եվ անասել էր մեր ուրախությունը, երբ այսքան թվով աշխատանքներ մենք ստացանք անմիջապես։ Հրավերը ստացան բոլոր հանրակրթական դպրոցները Վանաձորի։ Մասնակցություն ունեցան 15 դպրոց և 46 հեղինակներ, աշակերտներ սկսած 7 տարեկանից։ Մեր ամենափոքրիկ մասնակիցը 7 տարեկան է, ամենամեծը արդեն 11-րդ դասարան։ Բոլորից շնորհավորում ենք։ Ողջունի խոսքով հանդես եկավ նաև կերպարվեստի թանգարանի տնորեն Փափակալոյանը, ով հասցրել էր ծանոթանալ աշխատանքներին և մասնագիտական աչքով վերլուծել։ Իմ խոսքս առաջ երկրին կլինի շնորհակալական։ Առաջին երկրին շնորհակալություն այս ծրագիրը մտահղացողներին, որովհետև ծրագիրը ամբողջությամբ, եթե մենք նայենք, իր խորքում պարունակում է դաստիարակություն, երեխաների դաստիարակության հարցն է դրված, հարգանք մեծերի նկատմամբ, հանրակրթական դպրոցներում, ուրեմն նման երեխաներ կան, որոնք կարող են նկարել բավականին հետաքրքիր, մասնագիտական առումով բավականին լուրջ աշխատանքներ կան այստեղ, և մյուս կողմից, որ ես ավելի կարևոր եմ համարում, 45 աշխատանք, 45 երեխաներ արձագանքել են այս ծրագրին։ Նրանք համոզված են, և նրանց կողքին կանգնած իրենց ընկերուհիները, վաղը երբեք իրենց տատիկներին, պապիկներին կամ հարևանի տատիկին ու պապիկին մենակ չեն թողնի։ Ակցիայի ակտիվ մասնակիցները և հաղթողները պարգևատրվեցին շնորհակալագրերով, իսկ հաղթողներն անակնկալ ուրախությամբ կիսվեցին իրենց տպավորություններով։ Ես իմ նկարում պատկերացրել եմ ծեր մարդիկ, որոնք գնում են ուխտագնացության, մի պապիկ արդեն գնում է, իսկ տատիկ արդեն հետ է գալիս, չէի պատկերացնում, որ հաղթել եմ, բայց հետո որ իմացա, անչափ շատ ուրախաց։ Մենք իմացանք, որ կա այսպիսի ծրագիր, և ես շատ ցանկացա մասնակցեմ, փորձեմ իմ ուժերը, և չի սպասում, որ կարող եմ հաղթել։ Ես իմ նկարի մեջ պատկերել եմ ծերերին, և ծեր տատիկը չի կարողանում անցնել փողոցը, փոքրիկ երեխան օգնում է, որ նա անցնի, բայց չգիտեմ ինչի չէի պատկերացնում, որ կհաղթեմ։ Քրիստինե Մելիքսեթյան, Կամոծատուրյան, Լորի հեռուստաընկերություն։